Ողջույն։ Այսօրվա մեր թողարկումը Լոռու մարզի Ջրաշեն համայնքից է, որտեղ տեղի են ունենում անտառատնկման աշխատանքներ։ Այս ամայլանջը, որ դուք տեսնում եք իմ մեջքի ետևում, ընդամենը մի քանի տարի հետո կլինի ամբողջությամբ անտառածածկ։ Հայաստանի անտառները լուրջ կորուստներ են կրել խորհրդային միության փլուզումից հետո։ Էներգետիկ ճգնաժամի արդյունքում հատվել են անտառների հազարավոր հեկտարներ։ Այդ կորուստը վերականգնել է փորձում Հայաստան ծառատունք ծրագիր բնապահպանական հիմնադրամը, ավելի հայտնի որպես ATP։ Հիմնադրամը անտառներով ծածկում է ամայի տարածությունները Հայաստանի տարբեր մարզերում։ Լոռու մարզի Ջրաշեն համայնքում տնկվել է անտառ, որը չի երևում անձն աչքով, քան որ տնկիները դեռ փոքր են։ Տնկումը արվել է 2009 թվականի աշունը։ Տրվել է կաղնի, հացենի, սոճի, մոտավորապես այս պահին կա 80,000 տնկի։ Այս անտառը արդեն 3 տարեկան է, սակայն հիմնադրամի աշխատանքը անտառի տնկմամբ չի ավարտվում։ Տարին մի քանի անգամ հարկավոր է մաքրել տնկիների շուրջը, հեռացնել մոլախոտը ու փխրեցնել հողը։ Մոտ 40 աշխատող ամեն օր կտրում է այս ճանապարհը Ջրաշենի այս լանջը կանաչապատելու համար։ Սակայն աշխատողները նման պայմաններին արդեն սովոր են։ Գևորգ Այվազյանը անտառատնկման աշխատանքներին մասնակցում է արդեն 4 տարի, քանի ծառ ընկել արդեն չի հիշում և Ջրաշենի զառիվեր լանջը նրա համար նորություն չէ։ Մի այսքան տեղ աշխատել եմ, միակ տեղ որ լավն էր։ Տաշիրի հենց ռայոնի կողքին ընդի շատ լավ էր հոյակապես։ Ու վերջ։ Մնացածը սենց տարածքները, դժվար էր, անանցանելի ծանր։ Շաբաթը 6 օր արևի և քամուտակ աշխատել է Գևորգին չի ձանձրացնում։ Ո՜, ես մեծ հաճույք եմ ստանում, ես մաքուրոթի, ես բրության կրկը, իմ հասակ իմ մարսկային բրիգադը, նրա հետ շուլուխ են կանում, բան, օրենքներս ացակել եմ սենց, հավեսին։ 1994 թվականից ի վեր ATP հիմնադրամի ջանքերով մեր երկրում տնկվել է ավելի քան 4 միլիոն ծառ։ Ծառտնկողների աշխատանքը կասեցվում է միայն եղանակի թելադրանքով։ Այս նորատունք անտառը փակված է ցանկապատով, որպեսզի անասունը չկարողանա արածելով մտնի ներս և վնասի տնկիներին։ Իսկ երբ այս տնկիները հասնեն մոտավորապես 1.5 մետր բոյի, ապա ցանկապատը կվերացվի և նորատունք անտառը կհանձնվի Ջրաշեն համայնքին։ Այսօրվա համար այսքանը, մնացեք մեզ հետ։